Բարձրաց սա IDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ օպերային երգչուհի Հայաստանի ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանի հետ, բարձրաց։ Հիմա Հայաստանում կարծես մի շատ անհարմար բան է ծանոթին ընկերոջը հարազատին բարեկամին տեսնելիս, բարևելիս հարցնել ինչպես եք։ Հարցս այսպես ձևակերպեմ, դժվար է ապրվում, դժվար է շնչվում, ինչ զգացիք, ինչ ապրեցիք 2020 թվականի նոյեմբերինի սև օրից հետո։ Հիմա ինչ եք զգում ու ապրում։ Ոյ, կյանքը կանգ է առել, գիտեք, հիմնականում զբաղված ենք, ես անձամբ, հոգեհանգստյան արարողությունների, հուղարկավորությունների և դրա վերջը չի երևում։ Ուղղակի ելք չեմ տեսնում, շատ շատ ծանր է, շատ սարսափելի։ Մենք այս օրերին անընդհատ շարունակաբար լսում ենք քաղաքագետների, դիվանագետների, ռազմագետների, փորձում ենք հասկանալ ինչ տեղի ունեցավ, ինչու այսպես եղավ, ինչպես այսպես ստացվեց։ Այս հարցերի մասին ինչ եք մտորում որպես հայկին, որպես ձեզ մի ժամանակ ով էր ասել ամբողջական նկարգրի հայուի, որպես մայր և արվեստագետ։ Գիտեք, ես կուզենայի, որ ընդհանրապես չուշացնենք գնահատականներ տալու, ինչ կատարվեց, ինչու կատարվեց, ես սպասում եմ ամեն օր և կարծում եմ, որ ուշանում ենք գնահատականներ հնչեցնելուց և թույլ տվեք ինձ ասեմ նաև մեղադրանքներ հնչեցնելուց, որովհետև պիտի արագ գործել, հիմա պետք է տեսնենք ինչու այդպես եղավ, ով էր մեղավոր, ովքեր էին մեղավոր, պատասխանատուներ, դերևս հիմա կարելի ասել, որ ժամանակը չէ պատասխանատուներ փնտրելու, բայց ինձ թվում է, որ շատ լավ էլ ժամանակն է։ Քերհուզական վիճակում, շոկային վիճակում նման հարցեր բարձրացնել, պատասխաններ գտնելը ճիշտ եք համարում։ Կարծում եմ այո, մեր դեպքում այո, որովհետև մենք միշտ այդպես շատ հարմարավետ որպես ազգ, որպես ժողովուրդ, մենք միշտ մեզանից հեռու ենք վանում մեր խնդիրները և ասելով, որ Աստված մեծ է, լավ կլինի, վերջը լավ կլինի, կամ մի լույս կբացվի, մի դուռ կբացվի և երբ որ արդեն մի քանի օր անցնում է կամ մի շաբաթ, մի ամիս, մի տարի, ինչպես եղավ ապրիլյան պատերազմի ժամանակ, մենք 4 տարի հետո սկսեցին իբրև թե պատճառները փնտրել և այլն, բայց հիմա մենք ականատես եղանք, որ ուշացել ենք, հիմա դրա համար եմ ասում, հենց հուզական վիճակում է պետք գնահատականներ տալ և ուղղակի փորձել գտնել պատասխանները, թե չէ հետո կսարչի և այդպես էլ կքնեցնենք և չենք կարողանա հասկանալ ինչ եղավ, ինչու եղավ, կարծում եմ։ Սեպտեմբերի 27-ից առաջ և հիմա մենք տարբեր երկրներում ենք ապրում, տարբեր երկրում ենք քնում ու արթնանում, եթե իհարկե քնում ենք, այլ երկրում, այլ քաղաքում, այլ փողոցներում ենք քայլում։ Այո, միանշանակ, անկասկած և գիտեք, ամենածանրը, որ նորից մենք հիմա պիտի երանությամբ հիշենք սեպտեմբերի 26-ը, կամ մեկ տարի առաջ ինչ ունեինք, որ թերևս երբևիցե չենք գնահատել, այդ 30 տարի կամ 26 տարի ինչ ունեինք, երբևիցե դա չգնահատեցինք ուրեմն, իսկ այսօր շատ շատ ծանր է, ես կարծում եմ, որ հիմնական մեղավորը մենք ենք, ինչու ես տեղ ասանք, ինչու եսպես եղավ, մենք բոլորս կոնկրետ չեմ կարող ասել 100%-ով ես, դուք, հարևանուհիս, բայց մեր ազգային նկարագիրը, մեր ազգային բնութագիրը հանցավոր է։ Դաժան բան եք ասում։ Այո, այդպես է, կարծում եմ, որովհետև այդ հոգեբանությամբ, ինչպես որ մինչև հիմա ապրել ենք, չենք կարող շարունակել, մենք այդպես էլ դասեր չենք կաղել, մենք այդպես էլ չհասկացանք, որտեղից ենք գալիս, ուր ենք գնում, մենք չունենք վաղված ծրագիր, բանից պարզվեց, տեսեք ինչեր պարզվեց, դեռ ինչեր են ջրի երես դուրս գալու, այս ծանր,
Ո՞նց պիտի հարմարվենք, ո՞նց պիտի համակերպվենք դրա հետ, շատ շատ ծանր է։ Ավելի ծանր է դա, քան այն ինչ որ կատարվել է, որովհետև դեռ դա չենք կարող։ Ես անձամբ ինձանից հեռացնում եմ, որովհետև այդպես գիտեք հատվածաբար ասեք պատկերացնել, որ կատարո գինու այգիները մնացին ընդեղ, դադիվանքը պիտի մնա հավանաբար ընդեղ, հետո Շուշի ամբողջ մնաց, Ղազանչեցոցը մնաց, կամ մշակույթի տունը, որտեղ ես երկել եմ 2 տարի առաջ, կամ կերպարվեստի թանգարանը, որտեղ նույնպես երկել եմ, գիտեք, այդ ամեն ինչը ուղակի մոտ թողնելը, դա, չգիտեմ, դա շատ շատ ծանր բան է։ Ես չեմ ասում, մնացածը այն ինչ որ մեզ սպասվում է դեռ։ Սպասվումին դեռ կանդրադառնանք, դեռ կգանք, այսինքն ինչ ենք մենք կորցրել, հող ու տարածք, թե ավելի մեծ բաներ, թեև հող ու տարածքն էլ շատ շատ մեծ բան է։ Այո, մենք խոսում ենք Միթիս հողի մասին, չէ՞, ոչ Միթիս հող, իսկ հիմա տվել ենք գրեթե ամբողջը, բայց ամենակարևորը, որ կոտրվել է մեր ողնաշարը։ Եվ դա առանց չափազանցության, կոտրվել է մեր ողնաշարը, մենք 3 շաբաթ առաջ ինչպիսի ժողովուրդ էինք, միահամուր, մեկ բռունցք դարձած, իսկ հիմա այդպես փշրանքները չենք կարողանում հավաքել, դու չես գտնի այսօր մեկին, որին կարողանաս մխիթարես, չկա մեկը, որ քեզ մխիթարի, որովհետև այդպես ամբողջովին, ազգովի ենք կոտրված։ Նորից ես հիշում եմ, որ պապիկս, երբ որ ես փոքր էի, ինքը գաղթի ճանապարհին կորցրել էր մորը և 5 տարի հետո գտել էր, և անդադար ինձ երկել էր տալիս, հայրենիքես հեռացել եմ, խեղճ պանդուխտ եմ, տուն չունեմ։ Հիմա ես մտածում եմ, որ այդպես տարիներ շարունակ գրեթե մեկ դար երկեցինք, ես պանդուխտ եմ, էստեղերին ծանոթ չեմ, քույրիկ ասա, որն է ճամփան Բինգյոլի, հիմա էլ պիտի երկենք, ես պանդուխտ եմ, էստեղերին ծանոթ չեմ, քույրիկ ասա, որն է ճամփան Շուշիի, օրինակ։ Մենք ի՞նչ ենք թողնելու մեր երեխաներին, սա է ամենաահավորը, գիտեք, սրա հետ հաշտվելը, սրա հետ ապրելը, այս ամեն ինչի հետ համակերպվելը շատ դժվար է, ես չգիտեմ, հետո գիտեք ինչ, ես հիմա այդպեսի ցանկություն ունեմ, երևի շատ դաժան բան եմ ասում, շատ այդպես ինքնախարազանող բան եմ ասում, բայց ես ուզում եմ տեսնել մեկ առ մեկ բոլոր զոհված տղաների պատկերները, ուզում եմ իմանալ նրանց անունները, և սա մինչև ես, սա անձնական բանը, ես չգիտեմ, այս միտքը ինձ հանգիստ չի տալիս, ես ուզում եմ գնալ բոլոր ծնողներին տեսնել, ցավակցել, նրանց գրկել, հանդիպել, գրկել, և մեկ առ մեկ, ես չգիտեմ քանի հազար են, դեռ վերջնական թիվը չկա, բայց դա արդեն մի քանի հազար է, վստահաբար, բայց ուզում եմ իմանալ նրանց անունները, նրանց, որոշներն տեսել ենք, բայց դա 100-երորդական մասն է կազմում երևի, սա պետք է անենք անպայման, ինչքան էլ որ ծանր է, ինչքան էլ որ, երևի դա պիտի մեզ պարտավորեցնի, որ մենք շարունակենք, կարողանանք շարունակել ապրել, ուրիշ բան չեմ կարող ասել։ Ինչպես եկանք հասանք այս հանգրվանին, գիտեք, հիմա ներքաղաքական զարգացումներ են, պայքար, ներկաները մեղադրում են նախկիններին, նախկինները ներկաներին, մյուս մասն ասում է, մենք ենք մեղավոր, բոլորս ենք մեղավոր, որ հեռացել ենք ճշմարիտ ճանապարից։ Քիչ առաջ ասացիք, թե ես ուզում եմ գնահատականներ, զգում եք, թե որտեղ է այդ մեղավորությունը, ումն է այդ մեղավորությունը։ Գիտեք, ինձ թվում է, որ մենք ունենք մի ազգային բացասական գիծ,
da, կարգապահության բացակայությունն է եւ պատասխանատվության բացակայությունն է։ Այդ երկուսը միասին, որ նորից եմ ասում, միշտ այդպես այսօրվա գործը վաղվան թողնելով, մտածելով, որ ուրիշը կգա մեզ կօգնի, Ռուսաստանը կօգնի, Արևմուտքը կօգնի, ես ինչ գիտեմ, Հարևանը կօգնի, այդ անձնական պատասխանատվությունից խուսափելը եւ կարգապահություն ուղղակի չունենա, դա տարական բաներ են, երբ որ քեզ ինչ-որ մի բան հանձնարարում են, դու պիտի դա իմանաս, որ դա քո պարտականությունն է եւ դա պետք է անես։ Հիմա մենք լսում ենք ազատամարտիկներ, կամավորներ, պատմություններ, չէ, արդեն սկսել են պատմել եւ ես դրանից եզրակացնում եմ, որ նույնիսկ ամենափոքր պատասխանատվությունը, օրինակ, մեկը չի ունեցել կապի միջոց, դու պատերազմ ես սկսում, չունենալով ամենատարական բանը, կապի միջոց, չունենալով պաշտպանիչ զրահաբաճկոն, չունես, ես ինչ գիտեմ, փամփուշ, չունես, ինչ տում է, սա է պատճառը, սա ուղղակի մեզ բերել, հասցրել է այս վիճակին, և ես այսօր էլ վստահ չեմ, որ մենք սրանից դասեր կքաղենք։ Ես տեսնում եմ, որ ինչքան ենք դանդաղում, հիմա այդ հայտարարագրից անցել է 10 օր, այդ շոկային վիճակից, որ դեռ չենք կարողանում ուշքի գալ, բայց ես սպասում եմ համապատասխան քայլեր, և ուշանում ենք, արդեն 10 օր անցել է, ես որևէ կոնկրետ քայլ չեմ տեսել, ես սպասում եմ, որ իմանամ, օրինակ, իմ անելիքը ինչ է, ես ինչ կարող եմ անել, որպես մարդ, որպես քաղաքացի, որպես կին, հետո մի բան էլ ասեմ, ինձ համար ամենաճնշող տեսարանը այդ մեր բռունցված, միաձուլված, այդպես համախմբված այդ շաբաթների, բայց ես, երբ որ անցնում էի քաղաքի կենտրոնական փողոցներով Երևանի և տեսնում էի այդ բլուրները, օգնության, այսինքն ամեն ինչ ռազմաճակատի համար, ամեն ինչ զինվորի համար, այդ գեղեցիկ թվումը, որ այդ ազգային համախմբվածության այդ դրսևորումը պիտի որ շատ ոգևորիչ լիներ, բայց անձամբ ինձ համար դա շատ ճնշող մի բան էր, որ երբ որ տեսնում ես այդտեղ ինչ-որ օգտագործված հագուստներ, հին կոշիկ, հին շոր, ես ինչ գիտեմ, բրինց, ջուր, ծխախոտ, սուրճ, անընդհատ ինչ-որ հայտարարություններ էին գալիս, բերեք, ենթադրենք, կինոնայրի մոտ, այսինքն պահանջվում է ծխախոտ, սուրճ, շաքար, ինչ գիտեմ ինչ, գիտեք ինչ, այդ նորից այդ գաղթի ճամփան մենք բռնել էինք, թող ներվի ինձ, եթե ես դա ասում եմ, իհարկե այդ դրական էներգիան անելու անկարելին մեր զինվորի համար, մեր սահմանի համար, դա մի կողմ դնենք, բայց ինքը փաստը, որքան ճնշող և շատ ինձ համար, թույլ տվեք ասել, նաև նվաստացուցիչ, մենք պետություն ունենք վերջապես, և մենք, օրինակ, հիմնադրամին օգնությունը, մեր բոլոր, այսինքն վերջին միջոցները, մեր տատիկ պապիկների թոշակները և այլն, սա հասկանալի է, սա գումար էր հավաքվում, սա հանգանակություն էր ազգովի մեր բանակի համար, բայց մյուս բանը, հիմա այդտեղ կազմակերպություններ կային, որ ամիջապես մոբիլիզացվեցին և սկսեցին քնապարկեր կարել, ես ինչ գիտեմ, ցանցեր գործել, և մենք 21-րդ դարում ենք ապրում, մենք պետք է սա շատ հստակ իմանանք և գիտակցենք, մենք ուր ենք գնում, և հիմա եթե վաղը, այսօր էլ չէ, դեռ չի ավարտվել այս հրադադարը, իհարկե սա հրադադար է, բայց սա պատերազմի ավարտ չէ, սա հակամարտության լուծում չէ, մենք պիտի, ես դրա համար եմ ասում, կարծեք թե նախագահը ինչ-որ բան առաջարկեց, կազմալուծել ազգային ժողովը կամ պահանջվեց հրաժարական և այլն։ Ներողություն, մինչև այդ առաջարկներին և ելքերին գալ, այսպիսի մի հարց, ձեր մոտ հանելուկներ, անորոշություններ, հոգի կրծող կասկածներ կան, թե պատերազմի ընթացքը ինչպես այսպես ընթացավ, այս կամ այն դրվագի մասին մենք ինչ տեղեկություններ էինք ստանում, հետո ինչ ավարտ ունեցավ, ինչ ելք ունեցավ, ասենք Շուշին գրեթե մաքրված է 95%-ով քիչ է մնացել, և հետո հանկարծ
Շուշին հանձնում ենք, այդ կասկածները, տագնապները կան, ինչ եւ ամենաանտանելին դա է ինձ համար կոնկրետ, որովհետեւ այդ հավատը, որ մենք ամեն օր սպասում էինք լուրերի եւ միակ կարծեք թե հավաստի լուրերը պաշտպանության նախարարությունից մեզ ասում էին, որ հաղթել ենք, հաղթում ենք, հաղթել ենք, անպարտ ենք եւ այս քարոս չամիջոցների ուրեմն բանի տակ էինք մնացել փաստորեն եւ ամենաանտանելին դա է, խապված լինելը եւ հետո հասկացանք, որ մեզ առաջին օրից մինչև վերջին օրը խապել են եւ դա է շատ խորացնում այդ շոկը, որ այդպես էլ չի անցնում։ Մենք շատ հարցեր ունենք, որոնց պատասխանները պիտի ստանանք, հուսով եմ կստանանք, բայց նրանք, ովքեր որ պատասխանատու են, նրանք բացարձակապես ես չեմ տեսնում, որտեղից շարժվում են, չունեն մեղքի զգացում, չունեն ինչ որ մեղանչելու կամ մեզ բացատրություններ տալու միտում, բացարձակապես սա ամենածանր եւ ամենադժվար հաղթահարելին է այս շրջանում։ Ասում են, թե պատերազմների ժամանակ թույլատրելի է, կարելի է ինչ որ տոկոսով, դա կարող է 20-30% ճշմարտության հետ նաև այլ տեղեկություններ հաղորդել, բայց այսօր հայտարարություն հնչեց այն մասին, որ մեր մոտ ոչ թե 20-30, այլ 100%-ով է գերազանցել լրտեսուտ։ Հիմա տագնապներ ունեք առաջիկայի, մեր հայրենիքի, մեր պետության ապագայի հարցերում։ Անշուշտ, անշուշտ, ես մենակ չեմ, ամբողջ իմ շրջապատը, իմ մարդիկ, որոնք մտահոգ են ինձ հետ միասին, իհարկե, այս ձևով, ինչպես որ եկել հասել ենք այստեղ, եւ թող ինձ ներեն են բոլոր լավատես մարդիկ, ես ոչ թե լավատես չեմ կամ վատատես եմ, պեսիմիստ եմ, հորետես եմ, այլ ես իրատես եմ, ես ուղղակի տեսնում եմ իրերը ինչպես որ կան, եւ պիտի ասեմ նաեւ, որ Եվրոպայում ապրելու երկար տարիները ինձ մասնագիտական բերումով նաեւ սովորեցրել են տեսնել իրականությունը, չփախչել եւ չխուսափել պատասխանատվությունից, որովհետեւ բաներ կան, որ դա դու պիտի անես, եթե երբ որ վարակույրը բացվում է, քո փոխարեն ոչ ոք չկաննելու այդտեղ, երկի դա դու պիտի անես, եւ եթե դու այդ տեքստը չես սովորել, դա կխայտառակվես, այսինքն մնացած բաների մասին չեմ ասում։ Հիմա նույն բանն է, նույն բանը, ես չգիտեմ ով ում վրա է գցում այդ պարտականությունները, բայց ամենամեծ պատասխանատուն, գլխավոր պատասխանատուն այսօր էլ դեռ փորձում եմ ես իմ կարծիքով ապակողմնորոշել, իմ կարծիքով մեզ շեղել իրականությունից, նորից հավատացնել, որ պիտի ուղվի, պիտի շտկվի, ես չեմ հավատում այլևս։ Ելք, ինչ եք տեսնում, ինչ պիտի անին, ինչ պետք է անել ընդհանրապես, ինչ պիտի անի իշխանությունը, ինչ պիտի անի ընդդիմությունը, ինչ պիտի անի հասարակությունը, ինչ պիտի անի մտավորականությունը։ Ես ընդդիմություն որպես այդպիսին չեմ տեսնում, ովքեր են ընդդիմություն, ովքեր են այդ հանրահավաքներ անողները, 17 պլյուս կամ 16, դուք տեսնում եք ինչի մասին է։ Մենք տեսանք, ականատես եղանք ինչ դգեղ երևույթների, եւ իսկապես այստեղ արդեն կարող եմ ասել, որ հային ոչ վայել, իհարկե պահվածք, եւ կարծեք թե ցասումի, զայրույթի դրսևորումներ, բայց դրանք աններելի են, բայց մյուս կողմից էլ աններելի է, երբ որ այսպիսի շատ անհամեմատ փոքր դրսևորումները են ինչ որ տեղի ունեցել, հանկարծ գալիս են եւ դառնում են ավելի դերակատար, այսինքն որոշիչ,
vor ինչ որ մի կորած, ինչ գիտեմ, համակարգիչ կամ շատ ավելի կարևոր է, քան մեր կորցրած անգին տղաները, զինվորները։ Այսինքն մենք մի շրջանի մեջ ենք հիմա, շրջապտույտի, որից դուրս գալը պիտի ուղղակի, կարծում եմ, պիտի համախմբել առողջ ուժերը, այսօր ինձ համար այդ սահմանի վրա կանգնած 18 տարեկան տղայի որոշումը շատ ավելի կարևոր է, քան մեր ազգային ժողովի ցանկացած պատգամավորի, որովհետև նա այդ տղան, որը կանգնել է սահմանի և մահվան և կյանքի կռվի մեջ, ինքը վստահ եմ տասնամյակներ ավելի հասունացած և մեծացած է, և ինքը կարող է որոշումներ ընդունել, այն տղան, որ 12 զրահամեքենա է խոցել, ես նրանց եմ հավատում, և պիտի մենք կարողանանք նրանց բերել ասպարեզ, ինձ թվում է, որ շատ մարդիկ կան, որոնք սպասում են ուղղակի հանձնարարականների, ես մարդիկ գիտեմ, որ իրենք ոչ թե ուզում են հիմա ինչ-որ պաշտոն զբաղեցնել, ինձ թվում է, որ այսօր ամենաանշնորհակալ գործը պաշտոն զբաղեցնելն է, և ամենաանշնորհակալ, ամենածանր, ամենաանցանկալի գործն է պաշտոն ունենալը։ Մենք հարցելու ավարտենք, կարծում եք արմատական փոփոխություններ կկարողանանք անել, այդ համատեքստում իշխանության փոփոխություն կլինի, չի լինի, նախագահի առաջարկի մասին սկսեցիք խոսել, ես ընդհատեցի։ Նախագահը ինքը առաջարկեց, որը կարծում եմ շատ բավականին այդպես ծանրակշիռ առաջարկ արեց, բայց դա արդեն քանի օր առաջ էր, և ինձ թվում էր, որ դա պիտի այդ առաջարկությանը պիտի հետևեն կոնկրետ գործողություններ, ցավոք սրտի գործողություններ դեռ չեմ տեսնում, և կուզենայի, որ իսկապես մենք մի քիչ ավելի օպերատիվ, ավելի արագ մտածենք, արագ շարժվենք, և ոչ թե շարունակենք 80-ական թվականների զենքերով ինքնաթիռները գնենք անոթաչում, թրչող սարքեր, ինքնաթիռները գնել էին, կորզանիչները գնել էին, այդ կարծեմ հրթիռները չէին գնել, այսինքն սա ուղղակի ունեցել ենք պաշտպանության նախարար, որը ասում էր, որ նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց, ես անընդհատ այդ կարգախոսն էր գլխումս պտտվում, և ոչ մի վարկյան չէի պատկերացնում, որ մենք կարող ենք, այսինքն իհարկե հնարավոր էր, որ կպարտվեինք, բայց ոչ այս ձևով, այսինքն հիմա լսում ես տարբեր տեսակի հաղորդագրություններ, ասում են մարդիկ, որ թուրքերը 220 տարի երազել են, և չեն հասել այդ վիճակին, հիմա մենք սկուտեղի վրա իրենց հրամցրեցինք, և դեռ հոխորտում են մարդիկ ժողովրդի վրա, փորձում են մեղավորներ գտնել, բանակն են մեղավոր, զինվորները, չգիտես ինչ եւ այլն, և վերջապես թող պատասխան տան, եթե ամենամեծ առաքինությունը մարդու և այր մարդու, տղամարդու, հայ մարդու, ընդհանրապես մեղքը գիտակցելն է, և յետքաշվելը, դրա մեջ ամոթալի բան չկա, և ամեն անգամ գիտեք, չի կարելի մի ամբողջ ժողովրդի, սփյուռքը մեզ հետ միասին, ամեն օր դուրս գալ եթեր, և այդ ջղաձգությունների վրա ազդել մարդկանց, չկա, մենք մեզ պետք հանգիստ է պետք, որպեսզի մենք կարողանանք կողմնորոշվել ինչ ենք անելու, և պետք է ունենալ այդ քաջությունը և այդ առաքինությունը, և ընդունել սխալները, ես մինչև հիմա չեմ տեսել որևիցե մեկին, որ դուրս գա և ասի ներողություն, ես սխալ էի, ես սխալվել եմ, դրա մեջ ոչ մի բան, ընդհանրապես ներողություն և շնորհակալություն բառերը մեր ազգի, մեր ժողովրդի գործածության մեջ շատ հազվադեպ են, ցավով եմ ասում, բայց դրա մեջ իսկապես վատ բան չկա, դա երեխաներին պետք է սովորացնել, երեխաներն էլ են այդպես, եթե նկատել եք, ոչ մի մայր իր երեխային չի ստիպում, որ եթե նա ինչ-որ սխալ արարք է անում, դե լավ երեխա էր, չէ, երեխա չէ, երեխան պետք է հասկանա, որ ինքը սխալվեց, իմ ներողություն խնդրի, չգիտեմ, բայց պետք է իհարկե հույսներս չկործնենք, ոչ մի դեպքում չկործնենք, որովհետև մենք
վստահ եմ, որ ունենք այդ ներուժը, ունենք ամեն ասպարեզում, ուղղակի պետք է համախմբվել, այդ համախմբողը չկա, այդ ղեկավարը չկա, այդ պատասխանատվություն կրողը չկա, բոլորին թվում է, թե պաշտոն ունենալը դա շատ երանելի ինչ-որ մի բան է, որ եթե նստես պաշտոնի, կունենաս քարտուղարուհի, կունենաս վարորդ, կունենաս սուրճեփող, կունենաս ես ինչ գիտեմ ինչ, բայց ոչ ամենակարևոր բաները, պատասխանատվություն. Ուշ կունենանք շտկելու մեջ բողնաշը։ Այո, անպայման, լավատես լինի։ Կոնե ես լավատեսական նկարավարտենք։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա ԷԴԻՏԻՎ-ի հարցազրույցներ ես զրուցում էի օպերային երգչուհի, Հայաստանի ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանի հետ, փորձեք լավ մնալ, պինդ մնալ, կհանդիպենք։